համահայկական աշխարհագրականը ներկայացնում է։ Ես Բերջ Թյուրավյանն եմ, Բերջը գիտեք, բայց Թյուրավյանը մի քիչ սակավաթիվ ազգանուն է, այսինքն գոնե ես չգիտեի, բայց հետաքրքիր է, Ամերիկայում ուրեմն կա մի Քեյթ Թյուրավյան, որը շատ հայտնի մի ձեռնարկ է գրել, որով ուրեմն բոլոր համասարանականները, դիսերտացիա գրող եւ այլն եւ այլն հետևել են այդ գրքին ու ուրեմն այնտեղ իմ ազգանունը մանավանդ այն ժամանակ, երբ ես ուրեմն գնացի Միացյալ Նահանգներ եւ մտա այդ տեսակ շրջանակի մեջ, Թյուրավյան ազգանունը ծանոթ էր։ Ուրեմն մորենական կողմս ադանայից են, հորենական կողմս արաբկիրից։ Ես, որ զբաղվում եմ նաեւ, սա մասնագիտություն չի ինձ համար, այսինքն երկ գրել, երգել եւ այլն եւ այլն, սա կողմնակի մի բան է։ Ես դա ստացել եմ իմ մեծ հորից, Սահակ Թյուրավյանից, որը շատ գործունյա դեմքեր Եգիպտոսի, ուրեմն հայ գաղութի մեջ։ Ես ծնվել եմ Եգիպտոսում եւ այնտեղ սովորել եմ Մխիթարյաների մոտ, հետո ֆրանսիական դպրոց, հետո 15 տարեկան հասակում ընտանիքով եկել ենք Հայաստան, ներգաղթել ենք Հայաստան, ապրել ենք մի շրջան Լեննականում եւ այդ իսկ պատճառով ինձ համար Լեննականը Գյումրին թանկ է, որովհետեւ փաստորեն այնտեղ եմ ձևավորվել, հետո ապրել ենք Երևանում։ Թեև իմ նախասիրությունները ավելի մաթեմատիկական էին, բայց ինչ-որ մի բան փոխվեց եւ դարձա բանասեր ու ավարտել եմ համասարանի ռոմանո-գերմանական բաժինը, ֆրանսիական, եւ հետո աշխատել եմ այնտեղ համասարանում։ Ընդհանրապես մեր ընտանիքում բոլոր խնջույքներից հետո ունեի ուրեմն երկու հորաքույր եւ ինչպես ասացի իմ մեծ հայրը միշտ երգում էին հայկական երգեր եւ ես փաստորեն 7 տարեկանից իմացել եմ բոլոր աշուղական, այդպես ժողովրդական երգերը, երգում էի դեռ 7 տարեկանից։ Ուրեմն 70-ական թվականներին Երևանում սկսվեց, այսպես ասած, հեղինակային երգեր գրողների մի բույն եւ մեկը նրանցից ես էի, այսինքն գրում էի իմ տեքստերով երգեր։ Եվ նաեւ այդ ժամանակ թարգմանում էի ֆրանսացի երգիչների, շատ հայտնի երգիչների, բայց իհարկե բեմերից դա չէինք մենք կատարում, որովհետև այդ ժամանակ դա դեռ սովետական շրջաններ խրախուսված չէր, ուրեմն միայն տան պայմաններում հավաքում էինք, այսպես իրար երգում էինք, ցույց էինք տալիս, թե ինչ երգ են գրել կամ ասենք ինչ են թարգմանել ֆրանսացի այս կամ այն երգչից։ Այնուհետև գնացել ենք Միացյալ Նահանգներ, Նյու Յորք, եւ այնտեղ ես եւ կինս, որը Անահիտ Դաշտենցն է, Դաշտենցի դուստրը, սովորել ենք գրադարանագիտություն եւ այդպես ուրեմն աշխատել ենք, ինքը աշխատել է ՄԱԿ-ում, ես աշխատել եմ
տարբեր համասարաներում եւ Նյու Յորքի հանրային գրադարանում։ Այնտեղ հանդիպեցինք մի ընկերոջ, որին գիտեի ես Երևանից, այսպես իրար հետ խոսելով, թե ինչ կարող է ինձ սպասել, ինչ կարող եմ ես անել, պարզվեց, որ ինքը մի ուրիշ ընկերոջ հետ հայկական ռեստորան է ստեղծել Նյու Յորքում։ Եվ իրեն ասացի, իսկ եթե երկեմ այնտեղ, դե այդ գործը չեմ արել, բայց ինչպես ասացի, երկեր գիտեմ, ժողովրդական երկեր, տարբեր լեզուներով երկեր, ասաց, արա, եւ հաջորդ օրը ինձ կանչեցին այդ ռեստորանից, եւ ուրեմն շաբաթ, ուրբաթ շաբաթ օրերը երեկոյան այդ բանն էի անում, մի փոքրիկ նվագախումբ ունեինք, այդ ռեստորանը կոչվում էր Դարդանել Արարատ, դա միակ ուրեմն Նյու Յորքում հայկական ռեստորանն էր, որը նաև շատ ջերմ հավաքատեղի էր, այնտեղ կարող էր տեսնել շատ հայտնի մարդկանց, ես նաև այնտեղ հանդիպել եմ Ազնավուրին։ Շաբթի օրերը ես գնում էի այնտեղ եւ երգում էի ֆրանսիական երգեր, մի միայն ֆրանսիական երգեր, ֆրանսացիներ էին գալիս լսելու։ Աշխատանքից մի քիչ շուտ էի գնացել ու հանկարծ տեսա այնտեղ Ազնավուրը նստած ռեստորանի խորքում, տիրոջը ասացի, որ ինձ մոտեցնի, մոտեցա շատ հուզված եւ ասաց նստի, մինչ այդ հիմի ջայլոց, քանի որ ձերքս դողալով ես մեկնեցի իրեն, այնտեղ ինչ-որ բաներ էլ, ավերներ էլ գործեցի, ինքը այսպես զարմացած նայում էր, բայց երևի հասկանալով, թե ինչ է կատարվում ինձ հետ, հետո նստեցի եւ ահագին զրուցեցինք։ Ես իրեն ասացի, ես մի անգամ եղել եմ ձեր համերքին, երբեք հաջորդ անգամ լինելու եւ այլն, ինքը ասաց ինձ համար մի քիչ դժվար է Ամերիկայում համերգ ունենալ, որովհետեւ պետք է երգեմ անգլերեն եւ թեև ինքը շատ լավ անգլերեն խոսել է, բայց երևի չգիտեմ տարիքի հետ կապված թե ինչ եւ այլն, ասում էր դժվարանում եմ ես անգլերեն բարերը հնչել, այնպես որ պետք է լուրջ պարապեմ։ Ես էլ ասացի, բայց ինչի ֆրանսերեն չեք երգում, այն էլ ասեմ, որ համերգին, որ մենք եղանք, որ շատ-շատ ես ցնցվեցի, փասորեն իմ առաջի անգամն էր տեսնում եմ բեմից Ազնավուրին, ինքը երգում էր ֆրանսերեն, բայց հիմնականում անգլերեն, այսինքն դրա հետ ես համամիտ չէի, եւ երբ այս մասին ասացի, ինքը ասաց, գիտես, դու հասկանում ես ֆրանսերեն, այնտեղ գուցե մի 20%-ը հասկանում են ֆրանսերեն, բայց 80%-ը չեն հասկանում եւ պետք է նրանք իմանան, թե ես ինչ եմ ասում իմ երկերի մեջ։ Եվ փաստորեն սա էլ էր ինձ համար մի բան, էլի դաս, որ Ազնավուրը պետք է նաեւ լինի հայերեն, պետք է լսվի հայերեն։ Դա բոհեմն է, մեր բոհեմը, երջագության օրերը մեր։ Դա բոհեմն է, մեր բոհեմը, թե կուսսոված աղկատ օրեր։ Թողարկեցի այն ժամանակ իմ առաջի երգապնակը, որը կոչվում էր Ինչ որտեղ եմ մի օր, իմ տեքստերով, իմ երաժշտությամբ, եկա Հայաստան եւ ձայնագրվեցի, հետո ուրեմն արեցի մի ամբողջ ալբոմ նվիրված Չարենցին, որը նույնպես նույն ժամանակ ես ձայնագրվեցի, եւ այսպես ուրեմն ես
վերադարձա այդ դեպի երկը, երկ գրելը, հեղինակային երկերը։ Հայևս եւս մի մոմ, ընդամենը փոքրիկ մի մոմ, գոյերեքվա մոմերի մոտ, կեզ հույս կտան օրարավոտ։ Հայևս եւս մի օր, կամ էլ կյանքից հանած մի օր, ու թևոմանք այսօր նիշե, դարե դարձըդ կգան նշե։ Երբ երկաշարժից հետո Ազնավուրը շատ ավելի հայտնի դարձավ Հայաստանում եւ արդեն բոլորն էին Ազնավուրի մասին խոսում, ես մտածում էի, թե սիրում են Ազնավուրի երկերը, բայց արդյոք գիտեն, թե ինչի մասին է խոսում։ Եվ ուրեմն ձեռնարկեցի այդ գործը, որ թարգմանեմ Ազնավուրին այնպես, ինչպես ասենք, դու կերկես։ 70-ական թվականներին Ազնավուրին թարգմանել են Հայաստանում մի բանաստեղծ գրող, Ալիք, Աբրահամ Ալիքյան, որ թարգմանել էր եւ շատ հայտնի էր այդ գրքույկը իր թարգմանությունների, բայց դրանք այնպես չէին թարգմանված, որ դու կարողանաս դրանք երգել։ Ուրեմն սա էր իմ կարևոր գործը, որ արեցի, եւ ես դա կարող եի անել, որովհետեւ, ինչպես ասացի, գիտեմ երգ գրել, գիտեմ նաեւ այդ տեքստերը գրել, այսինքն տաղաչապությունը գիտեմ եւ բոլոր այն գաղտնիքները, որպեսզի ասենք ֆրանսիական երգը հայերեն դու կարողանաս երգել։ Եվ այդպես թողարկեցի իմ առաջին երգապնակը, որ կոչվում է Ազնավուր 85։ Պաստորեն այդ մասին ես իմացա, որ ինքը գիտի, լսել է եւ հավանել է իմ թարգմանությունները 2017 թվականին, երբ այստեղ եղավ մի մեծ համերգ նվիրված Ազնավուրին, որ կոչվում էր «Քեզ համար Ազնավուր», սիմֆոնիկներ, տարբեր երգիչներ, եւ ինքն էր խնդրել, որ ինձ նույնպես հրավիրեն։ Ու փաստորեն ես ներկա եղա այդ համերգին, ինքը նստած էր, երգեցի, եւ հետո մենք հանդիպեցինք, խոսեցինք իրար հետ։ Եվ հետո արեցի Ազնավուր 95-ը, այսինքն իր 95-ամյակին, բայց ինքը արդեն մի տարի առաջ մահացել էր։ Եվ վերջապես, ուրեմն այդ երկուսը արել էի, պետք է նաև երրորդ անեի, Ազնավուր 100, 100-ամյակն է, ու մոտավորապես մի 4 տարի ուրեմն աշխատել եմ այդ երկապնակի վրա, որտեղ պիտի զետեղվի 23 երկ, նախորդների մեջ 13-ական երկ է, այստեղ 23 երկ, այսինքն մոտավորապես արել եմ այնպես, որ այլևս սպարեմ։ Նաև իմ հեղինակային երկերն եմ գրում, նաև հայ բանասերսների, ուրեմն բանասերությունները վերացում եմ երկի, ունեմ այդպիսի 4 երկապնակ, մեկը արևելահայ եւ արևմտահայ պոետները, որ ուրեմն երգում եմ, Չարենցը, մի ամբողջ ալբոմ, Վահան Թեքեյան, արևմտահայ բանասերց, մի ամբողջ ալբոմ, եւ Պոլսահայ ժամանակակից 3 բանասերցներ, Զահրատ Խրախունի եւ Իգնաս Արասլան, որ նույնպես այդպես ունեմ մի երկապնակ։ Սրանից մի քանի օր առաջ մի համերգ ունեցա Թեքեյան կենտրոնում, եւ ուզեցի այդ օրը միմիայն երգել Չարենց եւ Թեքեյան, եւ ինձ թվում է լավ ընդունվեց։ Չհեռն այնտեղ կասկածով, ապակում եմ թարթում, գիշերային սակայն թող հմայտների թակարդում, այնտեղ շքեմ պարտամ,
Հայրենիք է սկիր է, ծաղուն է սուտ խետության, դիտեղա ձայր որսկիր է, ու մեր էլի նմանը պա, մարդիկ հոգնած ու տեղի, այն կելը ծուղում է գորա, խետությունով հրեղ է։ Քանի որ Ազնավուրի հայրամյակն է, որոշել ենք մի համերգ ունենալ, որտեղ կերկենք իմ թարգմանությունները։ Հիմա այս տարի ուրեմն որոշել ենք, որ 4 հոգով կերկենք հայ բարեգործական ընդհանուր միությունում, այնտեղ կլինի ուրեմն Նայիրի Գասպարյանը, դերասաններ Մխիթար Ավետիսյանը և Դավիթ Աբրահամյանը։ Հույսեր մեծ հույսեր, մոտեցեք մեզի, թե վարած երկնի խորեր են կապում, ամեն մեր խորում խորեր են երկնի, ամեն մեր մակում, ամեն են ակում, ամեն մեր խորում խորեր են երկնի, ամեն մեր մակում, ամեն են ակում։ Եվ այս ամենի մեջ ամենակարևորը ինձ համար այն է, որ այնինչ ես արել եմ, այնինչ ես անում եմ, բարեբախտաբար ունի արձագանք, մարդիկ ճանաչում են ինձ, ճանաչում են երկերը, որ արել եմ, սա ինձ համար ամենակարևոր բանն է, որովհետև միշտ թվում է, գիտեք, արվեստագետին, որ ինքը անհայտ է, և երևի դա ինձ ուրեմն խթան է, որ ես շարունակեմ իմ անելիքը, և ճիշտ է, ես անում եմ ինձ համար, յուրաքանչյուր երգ, որ երգում եմ, գրում եմ, դա ես եմ շատ լավ զգում, բայց երգը այնպիսի բան է, որ պիտի երգես և դիմացդ լսեն։ Համոզիր քեզ որ վաղուց, դու երազել ես սիրով, ձախող մայք այդ ուշ, խրախճանքի ու սիրով, ու գրարան ամողջը սուտ, ու գիրում ես կոգի, որդ կտավվի նրանց մուտ, ու մահոտ հատակի, ու էլ մինչև արավոր, դիմնաս նրանց հետ, խրախճանքում,